Շատ շնորհակալություն։
Եվ դրա համար, այո, հենց ձեր ասած բոլոր հանգամանքները, այն որ թվարկեցիք դուք եւ թվարկեցի ես, պարզելու ընթացքում, պարզելու արդյունքում, երբ որ մենք քրեական գործով ձեր կբերենք բոլոր ապացույցները եւ բավարար հիմքերը, ապացույցները ոչ կունենք։ Այսինքն հիմա մենք համար պատճ չենք ոնց է վերցրի արքելանքը։ Տիկին փոստարկա։ Երբ որ հանցավորի 102-3 բազայ, մեր համար դա պատճ չէ։ Բարձ լինելը, ակնհայտ լինելը, այլ է Հենց քրեական գործի շրջանակներում շատ ուշ եք ասում։ Այդ բոլոր այդ հարցերը, որ դուք ասեցիք, սա հենց քրեական գործի շրջանակներում պարզման ենթակա հանգամանքներն են, որի արդյունքում կորոշվի, որ այն ամբողջ ընթացակարգում նրան հայտնաբերելու, փոխանցելու պրոցեսում, որ սուբյեկտը Ռուսաստանի Դաշնության իրավապահ է, Հայաստանի Դաշնության իրավապահ, որ սուբյեկտը ինչ պարտավորություններ ուներ, որը չի կատարել, ինչ գործողություններ կատարելու անհրաժեշտություններ, որը կատարել է, այս ամեն ինչը պարզելու արդյունքում, բնականաբար համապատասխան պատասխանատվության հարց կբարձրացվի տվյալ սուբյեկտներից յուրաքանչյուրին, Եվ երկրորդ, այդ հանգամանքներ իր հերթին, այնց այդ բավարարի ինքը կլինի, որպեսզի իմ դիմումը Ռուսաստանի գլխավոր դատախազին լինի հիմնավորված եւ պատճառաբանված։ Ինքս բանակցել եւ ստորագրել եմ թվով 20-ից ավելի պայմանագրեր հայ-ռուսական, այդ թվում նաեւ 97 թվականի պայմանագիրը, որը ամիսներ շարունակ բանակցվել է եւ մասնակցել են իրավապահները անշուշտ եւ ամ երկբար երկու կողմեր պատկերացել են ինչպես կլինեն։ Դուք մի բերեք ստանձնել, որը ձեր պարտականությունը չի։ Մենք ուզում էինք լսումներ անցկացնել արտաքին գործոց նախարարի եւ ԱԱՑ պետի հետ, որովհետեւ այս հարցերը առնչվում են իրենց ոլորտի։ Այդ նույն պայմանագրում հստակ բան կա, եթե տարաձայնություն կա, տար մեկնաբանություն կա, ապա ստեղծվում է համատեղ խառը հանձնաժողով Երևանում գործող եւ դիվանագիտական խորհրդակներով հարցի լուծում է տրվում։ Սա արտգործնախարարի պարտականությունը եղել։ 23-ամյա պատմության մեջ դեպք չի եղել, որ սահմանահատին, սահմանախախտին հանձնեն որևէ դեսպանատուն, որևէ այլ երկրի ներկայացություն։ Այստեղ կատարվել է պաշտոնական դեազորությունների չարաշահում, խախտվել է միջպետական պայմանագիրը եւ տեղյակ չի պահվել ԱԱՑ-ը։ Ավելին, երկրորդ խախտումը տեղի է ունեցել, երբ սահմանապահ զորքերից, տարածքից դուրս են եկել, նրանք պարտավոր էին տեղյակ պահել ԱԱՑ-ին, որ կամբո են անում եւ տեղափոխում են ռուսական բազա։ Այստեղ կա անգործությունը ոստիկանության, քանի որ ճանապարհները փակ, ստուգում են մեքենաները, պետք է այդ մեքենան կանգնացնեին, ստուգեին ունի իրավունք արդյոք ստացել Հայաստանի իշխանությունների իրավունքը լքելու բազան, զենքով, որտեղ կանգոր է ի վերջո, եւ պարզել ինքնությունը այդ մարդու, եթե օրենքով եւ բոլորին բերմանի են ցրկելի։ Այնպես որ այստեղ քրեական գործի հատկանիշներ կան։ Մնացած հարցերը զուտ քաղաքական ոլորտ է, եւ այդ հարցերին ես ձեզանից պատասխան չեմ ակնկալում, դա ձեր ֆունկցիան չի։ Շատ լավ է, որ եկել եք, բայց մի վերցեք ձեր վրա մի բան, որ ուրիշը չի անում։ Կորած են, մեր արտգործնախարարը չկա, ԱԱՑ-ը ձեն չի անում։ Իրենք պետք է գան պատասխան տան։ Հիմա ես կոնկրետ պատասխան եմ ակնկալում հետևյալ հարցերին։ Սահմանի խախտման փորձի մասին եւ սահմանի խախտման փորձ կատարած անձի ձերբակալման կամ բերման ենթարկելու մասին Ռուսաստանի սահմանապահ զորքերը ըստ պայմանագրերի պարտավոր էին արդյոք տեղյակ պահել Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին։ Սա տեսականորեն պարտավոր են նրանք արդյոք ըստ պայմանագրերի բռնել են կամ տեսել են կամ փորձել Հայաստանի իշխանություններին տեղյակ պահել, որ այսպիսի բան ա եղել։ Եվ երկրորդ հարցը, եթե պարտավոր էին, հայտնել են արդյոք թե ոչ կոնկրետ Պերմյակովի հետ կապված։ Դա ախր դա չի քննարկում, դա կարգավորված հարց է։ Մեր խնդիրը վերաբերում է նրա Ռուսիա, հերյուր է բազան, պարտավոր է թե պատահ։ Այո, պարտավոր է, պարտավոր։ Հիմա հայտնել են թե չէ։ Ահա, հիմա հայտնել են թե այդ ամբողջ քրեական գործին։ Այսինքն հիմա այդ ամբողջ ինֆորմացիան, բան պաշնի, քրեական գործում է։ Հասկանում եք, սա է խնդիրը։
Վստահ եմ, որ դուք այդ հարցերի պատասխանները կունենաք, բայց դա դեռևս քրեական գործում է։ Սա մեր օրենսդրությամբ կարգավորվող նաև հարց է, ասեցի, պետական սահմանի մասին սահմանափակման մասին օրենքով սահմանախարտի պետք է հանձնել Հայաստանի Հանրապետության։ Իհարկե, ով որ չի հանձնել, հանձնել է, թե չի, պարտավոր է, թե չէ, այդ ամենը չի քրեական գործում։